Եկել եմ այսօր ձեզ ցույց տամ մի լայվ խաղ, բայց մինչ ցույց տալը մի հատ նախաբան որպես, հա, համար սուրճ ենք խմում միասին, դուք էլ կարող եք միանալ ինձ պետքա ձեր պատյաշկաները, լայքերի տեսքով, կոմենտների տեսքով, բաժանորդագրությունների տեսքով, եթե իհարկե հավանում եք, չեմ պարտադրում, եթե հավանում եք վլոգները, եթե ցանկանում եք տեսնել հետագա վլոգները եւս, բաժանորդագրվեք, ոգևորեք ինձ, որպեսզի ես էլ ավելի հետաքրքիր բաներ նկարեմ ձեզ համար։ Ինչով եմ ուզում կիսվել, քանի որ ես իմ ռացիոնում օգտագործում եմ խմիչքների հետ կապված միայն ջուր եւ թան, չեմ սիրել գազավորված ըմպելիքներ, ընդհանրապես ինձ այդ գազը դուր չի գալիս, ես չեմ կարողանում կուլ տալ, խմել։ Մի խոսքով երբևէ չեմ օգտագործել, ու 1000-ից մեկ, հա, օքեյ։ Բայց հիմնականում, քանի որ ես օգտագործում եմ ջուր եւ թան, եւ վերջերս սկսել է ինձ ավելի շուտ դուր գալ նանայով թանը, ինչ տարբերակ եմ գտել ես, ավելի պատկերավոր որպեսզի բացատրեմ, իհարկե այստեղ ոչ էսթետիկ տեսք ունի, թարմը նանայի տերևիկները լցրել եմ բլենդերի մեջ, ավելացրել եմ ջուր, ամբողջը միասին բլենդել եմ, որքան հնարավոր է մանրացվել է, չնայած կարևոր չի այդքան։ Ինչ եմ անում սա։ Ուրեմն վերցնում ենք մի կտորը բաժակի մեջ, այստեղ արդեն ունենք թանը։ Դիտմամբ մի փոքր թողել եմ, որպեսզի ջուր ավելացնենք։ Վերցնում եմ եռման ջուր, մի քիչ ավելացնում եմ որն, խառնում ենք։ Եռման ջուրը դե նրա համար, որպեսզի հալվի, ահա, հալվեց, ստացանք թարմ նանայի հյութ։ Հիմա այս դրա օգնությամբ քամում ենք, վերջ։ Բնականաբար այս մասունքները եւս էլ կարելի է օգտագործել թեյի մեջ, կամ ինչ-որ նորից թանի պատրաստման համար։ Ես ժողովուրդ դիտմամբ եմ փոքր քիչ չափաբաժիններով արել, քանի որ գիտեմ, որ շատ քանակությամբ չեմ պատրաստում, անդադ սիրում եմ թարմը, ոչ թե պատրաստել դնել սառնարանը որպես մնա օրերով, այլ թարմ պատրաստեմ եւ վայելել։ Հա, տեսեք, գույնը մի փոքր մոքանում է, այնքան համով է ստացվում, շատ համեղ է։ Ու միայն ես չի որ սիրում եմ, մեր տանը գրեթե բոլորը սիրում են։ Վերջ այսքան բան, սա էլ իմ լայվ խաղը, ովքեր որ սիրում են նանայով թան հենց հատուկ իրենց համար։ Каждый день одно и то же։ Ինձ համբերություն ժողովուրդ ջան։ Ասում եմ ամեն վլոգում խոհանոցային միջեպ է ունենում ենք։ Տեսնենք հաջորդը ինչն է։ Ինչեր եմ պատրաստել, ինչ է սա, նրբերշիկներ խմորի մեջ ձեթով տապակած։ Վերցրել եմ կաթ, ձու, ալյուր, այսպեսի զանգված ենք ստացել, թաթովում ենք մեջը և շատ ձեթի մեջ պատրաստում ենք։ Հիմա այստեղ ընթացքի մեջ է նորից պանիրով տարբերակը, էդ էլ փորձենք տեսնենք ստացվի, թե կհալվի։ Այստեղ մի երկու առևտուր ունեմ, ասում եմ հետաքրքիր է ձեզ այս ֆորմատը, մի քիչ կարտոֆիլ, վարունգ, լոլիկներ, դեղց, շատ մանր էր դեղցը, պիցայի ոճ, լոբի բիբար, խառնամի փոքր ամեն ինչ, վիտամին մատուկ, օզանյակ, դեզերտոր, չիպսիկ արդեն բացած, այստեղ ունենք կոլորակներ, նրբերշիկ, վերջիկս այս կտրատված, հալվող պանիր, շերտավոր խմորներ կրուասանների համար, յոգուրտներ, եգեն կոկոտներ, էլի չիպսիկներ և այսպիսի մանր կոնֆետներ, մերջ։ Ատում եմ այս կինդերի բոլոր տեսակի խաղալիքները, տան որ անկյունում տեսնում եմ ընկած, չգիտեմ, կամ խաղալիքների մեջ նմանատիպ վերցնում ու տանում եմ աղբամանը, չգիտեմ, էլով այդպես, մարդիկ կոլեկցիա են հավաքում, բայց ես ուղղակի հատկապես հիմիկվա կինդերները, որ ընդհանրապես ոչ մի իմաստ ներկայացնող, ոչ մի հետաքրքրություն, մեծամասնությունը մոնստրիկներ են, չգիտեմ ինչեր են այդպես, կարծում եմ ճիշտ տարբերակը աղբ տանելն է, գնացինք։
Աղջիկներ, ուրեմն այս սեղանը, ովքեր ունեն ապակուց սեղան եւ տանը երեխա, կհասկանան, թե ինչքան բարդ է իրան մաքուր մշտական, մաքուր պահելը, որովհետեւ պարտադիր չի ձեռքերը լինեն կեղտոտ, որ կպնես լաքաներ մնա։ Մաքուր ձեռքերով անգամ մի հատ էսպես կպար, տպտպացնում ես, վերջ, հետքերը մնում է ու մաքրելն էլ բարդ է։ Դրա համար գտել եմ մի տարբերակ, սա նոր եմ պատվիրել, հիմա առաջին անգամ փորձում ենք միասին, տեսնենք ստացվում է, սիրուն լինում է թե ոչ, ռեզինից։ Ժողովուրդ, սպասելիքներս չարդարացան, այս հատվածները դուր չի գալիս, ինձ պետք է ավելի քիփ լինեն, ինչևէ ես տվել էի հստակ չափերը, որպիսի կարվեր, մեկ անգամ բերեցի, փոքր էր ստացվել այս կողքերից, չէր ամրանում, հիմա էլ այս կողքերն է լավ, մյուս կողքերն է վատ։ Բարդ է, ինչ խոսք, նորից պետք է հետ տանեմ, խնդրեմ, որ այս հատվածներից նորից մի քիչ, չգիտեմ, կփացնեն։ Ամեն դեպքում սովորական սփռոց չուզեցի, որտեվ կպնում ես, երեխա են, քաշում են ու միանգամից հանում են վրայի եղածն էլ։ Մի խոսքով ամենայն դեպս ինձ պետք է առաջին հերթին մաքրություն պահպանվի, մնացածը երկրորդական է, բայց այս տեսքով էլ թողնել չեմ կարող, մի խոսքով կտանենք, փոխենք։